Հետաքրքիր եւ միջին ձեռնարկատիրության ոլորտը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացման գերակայություններից մեկը։ Կառավարության կողմից շարունակական քայլեր են իրականացվում ոլորտի զարգացման, մասնավորապես ՓՄՑ պետական աջակցության համակարգի ձևավորման ուղղությամբ։ Ապահովել փոքր եւ միջին ձեռնարկատիրության ոլորտի աջակցության եւ զարգացման շարունակական բարեփոխումը, բարձրացնել նրանց մրցունակությունն առաջնորդվելով գիտելիքահեն տնտեսության սկզբունքներով ու դառնալ վստահելի գործընկեր փոքր եւ միջին բիզնեսին հաջողության հասնելու իր ճանապարհին համադրելով բարձրորակ գործառնություններ ու ծառայություններ։ Այս կետերն է ներկայացնում Հայաստանի փոքր եւ միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի առաքելությունը։ Կառավարության ծրագրերն ուղղված ՓՄՑ զարգացմանը իրականացում է նաեւ մարզային կենտրոնների աջակցությամբ։ Փոքր եւ միջին ձեռնարկատիրության ազգային կենտրոնի մարզային մասնաճյուղը գործում է 2004-ից։ Պետական գործառույթներ իրականացնող հիմնադրամն աջակցում է սկսնագործարարներին նաեւ գործող գործարարներին տրամադրելով իրավական, տեղեկատվական, հարկային դաշտի հետ կապված բազմապիսի խորհրդատվություն։ 2017-ը լորու մասնաճյուղի տնօրենը համարում է լավագույն տարիներից մեկը։ Մարզի տարբեր վայրերում, տարբեր բնակավայրերում մենք աջակցում ենք սկսնագործարարներին տրամադրելով ինչպես ֆինանսական աջակցություն, այնպես տեղեկատվական, խորհրդատվական աջակցություն, տեխնոլոգիական աջակցության անհրաժեշտության դեպքում եւ այսպես ասած մենք գործարարի սկսնագործարարի ձեռքից բռնած ուղղորդում ենք իրեն մինչև կարելի ասել կայանալը։ Էդգար Թունյանն այն երիտասարդների թվում էր, ով դիմել էր ՓՄՁ ԶԱԿ-ին բիզնեսով զբաղվելու համար։ 3 տարի է արդեն, ինչ գտել է իր գործը։ Էդգարը ստեղծել է իր բիզնեսն ու երկրից դուրս գալու մասին այլևս չի մտածում։ ՓՄՁ ԶԱԿ կազմակերպության մասին լսեցինք, գնացինք, դասընթացների մասնակցեցինք ու բարք վերցեցինք։ 3,150,000 հաստատվեց։ Ահա նոր սկսող բիզնեսի, նոր սկսող գործարարների համար լավ ծրագիրա։ Սա լավագույն հաջողված փորձերից մեկն է, բայց ոչ միակը։ Իդեպ Սևա Կապուջանյանի վստահեցմամբ տրամադրվող գումարից հետո էլ մենակ չի թողնում հիմնադրամը սկսնակ գործարարին, տեղեկատվականից մինչև տարաբնույթ հարցերի օգնությամբ գործարարի կողքինը։ Հիմա 2017-ի ծրագրերի մասին տեղեկատվական խորհրդատվական աջակցության ծրագիրը օգնել է մոտ 2500 քաղաքացու։ Ցանկացած ոլորտում սկսած իրավաբանական, վարշապահական, խորհրդատվական եւ այլ մինչև անգամ տեխնոլոգիական ոլորտներում։ Կին գործարարների շրջանակում անցկացվող վարչապետի մրցանակաբաշխությանը մասնաճյուղի կողմից ներկայացվել են նաև լորեցի կանայք։ Սկսնակ գործարարների աջակցության ծրագրի շրջանակներում լորու մարզում իրականացվել է 6 դասընթաց տարբեր միջազգային կազմակերպությունների ֆինանսական աջակցությամբ։ Տավոյան խորհրդատվական ընկերությունը ՓՄՑ ԶԱԿ-ի հետ աշխատում է 2012 թվականից և երիտասարդներին ուղեցույց անում, թե ինչպես կյանքի կոչել իրենց բիզնես գաղափարը և որ ամենակարևորն է աշխատել ու ստեղծել սեփական երկրում։ Դասընթացները երկու փուլից են։ Առաջին փուլը դա ձեռներեցի հատկանիշներ, ձեռներեցի հաջողության գործիքներ, ով է գործարարը եւ ինչպես է գործում, ինչպես է կողմնորոշվում շուկայում, նաեւ բիզնես գաղափարի ընտրության փուլերը ունենք դասընթաց, որտեղ գործարարը հստակեցնում է իր բիզնես գաղափարը, որով որ ինքը վերջնական կառուցի իր ծրագիրը։ Երկրորդ փուլը արդեն սկսում ենք ուն աշխատել գործարար ծրագրի հետ։ Ունասերում է գործարար ծրագրի 4 հիմնական բաժինները՝ դա մարքեթինգ, կառավարում, արտադրության պլանավորում և ֆինանսական հաշվարկներ, որից հետո գործարարը մասնակիցը ունենում է պատրաստի գործարար ծրագիր։ Պետական քաղաքականության կիզակետում ընկած ՓՄՑ ԶԱԿ-ի զարգացման ուղված այս տարի մարզում աճ է գրանցվել։ Ընկերության տնօրենի խոսքով լորու մարզում այս տարի ավելի շատ դասընթաց է կազմակերպվել և ի հայտ են եկել ավելի շատ մարդիկ, ովքեր ցանկացել են զբաղվել գործարարությամբ։ Լորու մարզում այս տարի կազմակերպվել է 3 դասընթաց Վանաձորում մեր ընկերության կողմից, 1 դասընթաց Սպիտակում, 1 դասընթաց Ստեփանավանում եւ արդեն ունեցել ենք 70 մարդ, ովքեր որ ավարտել են կազմել են իրենց գործարար ծրագրերը։ Հավանություն ենք տվել 15 բիզնես ծրագիր, որոնք ներկայացվել են ֆինանսավորվում եւ ընթացիկ տարում նախատեսված է 18 թվականին ֆինանսավորել տվյալ բիզնես գաղափարները, բիզնես ծրագրերը արդեն։ Այս տարի ֆինանսավորել են Վանաձորից 3 բիզնեսներ, շուրջ 12 միլիոն դրամի սահմաններում, իսկ ընդհանուր առմամբ այս տարվա մեր ֆինանսավորման ներկայացված ծրագրերը մոտավորապես 59 միլիոն դրամի գումար են կազմում։ Մհեր Դավոյանի խոսքով դասընթացի մասնակիցները տարբեր բիզնես գաղափարներով են հանդես գալիս, ցանկություն ունենալով իրենց գործը հիմնել ամենատարբեր ոլորտներում՝ գյուղատնտեսությունից մինչև տուրիզմ։ Մենք ընտրում ենք այն մարդկանց, ովքեր որ գործունեություն են իրականացնում սպասարկման եւ արտադրության ոլորտում։
բազմապրոֆիլը, տարբեր ոլորտներ կա։ Այս վերջի խմբերում շատեր տնական հավի ծվի արտադրության գաղափարով մարդիկ, որ սկսել են ցանկանում զբաղվել դրանով, բայց շատ է տուրիզմի ոլորտում։ Երկրի զարգացող ճյուղերից մեկն է, պետությունը մշակում եւ իրականացում է ծրագիր զբոսաշրջության զարգացման ուղղված նաեւ Լոռու մարզի կտրվածքով։ Տարածաշրջանային ՓՄԶ-ների մրցակցության խթանում ծրագիրը Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող ծրագիր է, որն իրականացվում է Հայաստանի փոքր եւ միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոն հիմնադրամի կողմից իր գործընկերների հետ համագործակցությամբ։ Ծրագիրը մեկնարկել է 2016-ի դեկտեմբերի 13-ին ու տևելու է 2 տարի։ Ծրագրի հիմնական նպատակն է խթանել տարածաշրջանային փոքր եւ միջին ներկատրությունների մրցակցությունը եւ ստեղծել կայուն զբաղվածության հնարավորություններ։ Տիրախային վայրերն են Լոռին, Սյունիքն ու Արմավիրի մարզերն են։ Ծրագրի արդյունքում կստեղծվեն ավելի քան 60 աշխատատեղ, շուրջ 50 նոր փոքր եւ միջին ձեռնարկատիրություններ, նոր շուկաներ, նորարարական մոտեցումներ կգրանցվի, նաեւ մրցակցության աճ։ Այստեղ է, որ հատուկ կետով առանձնացված է նաեւ Լոռին, նախատեսվում է ճամփեզրակ կայան կառուցել մարզում, որը կլինի հանրապետությունում միակը։ Այս մասին պետությունը լսել ու գրի է առել ճապոնական փորձի ելնելով։ Ճամփեզրակայանը կլինի նաև տեղական ապրանքների վաճառքի կետ, տեղեկատվական կենտրոն այցելուների զբոսաշրջիկների համար։ Կայանը կլինի նաև հանգստի կետ։ Խորհրդակցեցինք Լոռու մարզպետ պարոն Ալբանդյանի հետ, որին ներկայացրեցինք մեր նախնական ընտրած վայրը, արժանացավ մարզպետի հավանությանը եւ հիմա աշխատանքներ են տարվում տարածքի ձեռքբերման։ Ճամփեզրակ կայանը կկանի Սպիտակ եւ Վանաձոր քաղաքների միջեւ Մարգարա Վանաձոր Տաշիր Վրաստանի սահման միջպետական նշանակության M3 ճանապարհի 118 կիլոմետրում, կամ ավելի ստույգ Արչահովի Թամանքի վարչական տարածքում։ Շինարական աշխատանքներն էլ կմեկնարկ 2018-ի գարնանը։ Այսպիսով փոքր եւ միջին ձեռնարկատիրության զարգացման ուղղված պետական քաղաքականությունը Հայաստանում ուղղված է նաեւ տնտեսական, սոցիալական ու քաղաքական զարգացման գործում փոքր եւ միջին ձեռնարկատիրության ոլորտի ներուժի լիարժեք օգտագործման ու նրա դերի բարձրացմանը։ Բազմաթիվ ծրագրերի ներառմամբ կարևորելով քաղաքացու դերը նրա աշխատանքը տնտեսյան զարգացման գործում, որտեղ կարևոր գործոն է նաև հենց քաղաքացու ցանկությունը՝ աշխատել ու արարել իր երկրում։ Անահիտ Կապետյան, Հանդերձ Պապանյան, մոլորակ։